Եվ հաջորդ հարցը վերաբերում է քրեակատարողական հաստատություններում ընդհանրապես հացադուլի հետ կապված հարաբերությունների կարգավորմանը։ Բանն այն է, որ հացադուլ շատ հաճախ են անձինք հայտարարում, բայց հարաբերությունները ամբողջովին կարգավորված չեն եղել։ Առաջարկում ենք համապարփակային կարգավորել, նախատեսելով ինչ է նշանակում հացադուլը, ինչպես է այն արձանագրվում, ինչ գործողություններ պետք է կատարվեն արձանագրումից հետո, ինչ պայմաններում պետք է պահվեն, որ դեպքերում պետք է նրանց տրամադրվի բժշկական օգնություն։ Հարցեր զեկուցողին։